2023 թվականի հունվարից մինչև հոկտեմբեր անչափահասների մասնակցությամբ հանցագործության 182 դեպք է արձանագրվել։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ 1 դեպքով պակաս։ Անչափահասների հանցավորության ընտանեկան բռնության կախարգելման վարչության պետ Էդգար Պետրոսյանի խոսքով 2023-ին ավարտվել է նաև նախորդ տարիներին անչափահասների մասնակցությամբ հանցագործությունների 45 դեպքի քննություն։ Հիմնականում ավանդաբար անչափահասները ներգրաված են լինում երկու հիմնական հանցատեսակներում, դա անձնական գույքի հափշտակություններն են, այսինքն ավելի մատչելի ասած գողությունները և մարմնական վնասվածքները։ 2023-ի առաջին կիսամյակի ընթացքում անչափահասների հանցագործությունների դեպքերով հարուցվել է 220 քրեական գործ, 24-ն ավարտվել են մեղադրական եզակացությամբ։ Քնչական կոմիտեի նախագահի մամուլի քարտուղար Գոռ Աբրահամյանը նշում է, 2023-ին ավելացել են դեպքերը, երբ անչափահասները մեղադրվել են ավելի ծանր հանցագործություններ կատարելու համար։ Օրինակ, եթե 2022 թվականի ամբողջ ընթացքում մենք դատարան ենք ուղարկել 50-ին անչափահասի վերաբերյալ քրեական վարույթներ, միայն 2023 թվականի առաջին կիսամյակի տվյալներով արդեն 30-ից ավելի անչափահասի վերաբերյալ քրեական վարույթներ են ուղարկվել դատարան։ Անչափահասները մեղադրվում են սպանության, առողջությանը ծանր վնաս պատճառելու, խուլիգանության, կողոպուտի, գողության համար։ 2023-ի 10 ամսվա ընթացքում դատարան է ուղարկվել նաև անչափահասների ներգրավվածությամբ թմրանյութերի շրջանառության 4 վարույթ։ Շատ անչափահասներ, ու որպես կանոն բոլոր անչափահասները, չգիտեն, որ օրինակ, երբ որ իրենց փաթեթներ են տալիս, որոնք պետք է իրենք տանեն, տեղադրեն քաղաքի տարբեր հատվածներում կամ տարբեր բնակավայրերում, գումարի դիմացի հարկ է, նրանք չեն պատկերացնում, որ դա հանցագործություն է և դա կոնկրետ ապօրինի թմրամիջոցների շրջանառություն է, հենց իրացում է ինքնին, որը քրեորեն պատժելի առարկ է։ Գոռ Աբրահամյանի խոսքով անձագործություններում անչափահասների ներգրավվածության նվազեցման համար բացի իրավապահ մարմինների ծանելիքներ ունեն նաև ուսումնական հաստատություններն ու անչափահասների ծնողները։ Ոստիկանության գնդապետ Էդգար Պետրոսյանի խոսքով 2023-ին ոստիկանությունը իրականացրել է ընդհանուր կանխարգելիչ և անհատական կանխարգելիչ աշխատանքներ։ Անհատական կանխարգելումը իրականացվում է, երբ որ արդեն անձը կատարել է, անչափահասը կատարել է հակաիրավական արարքը, և անհատական հաշվառման վերցնելուց հետո անհատական աշխատանքներ են տարվում, աշխատանքները դարձյալ զուգորդվում են, բնականաբար միայն անչափահասի հետ չէ, հիմնականում ծնողների հետ աշխատանքը տեղի ունենում, որից հետո որոշակի ժամկետ կա, արդեն անչափահասը հաշվառումից դուրս է գալիս։ Անչափահասի հարցաքննությանը ներգրավում են նաև արտահայտության նախարարության հավատարմագրած հոգեբանները, որոնք միջև հարցաքննությունը քննիչի հետ համաձայնեցնում են հարցերը, առաջարկում են հարցաքննության վայրը, ժամանակը, իսկ հարցաքննությունից հետո տալիս են մասնագիտական եզակացություն։ Շատ հաճախ անչափահասները տալիս են իրար հակասող տեղեկություններ, անչափահասները ցանկություն չեն ունենում տեղեկություններ հաղորդել, կոնտակտի չեն գնում, մերժողական ռեակցիաներ են ցուցաբերում, ունենում են տրավմատիկ դրսևորումներ հոգեբանական բարդ արտահայտչամիջոցներով, և բոլոր այս դեպքերում իհարկե անհրաժեշտություն է լինում հոգեբանի պրոֆեսիոնալ մոտեցում, որպեսզի ես բոլոր գործոնները առավելագույն նվազեցվեն։ 2023 թվականի ամբողջ տարվա ընթացքում անչափահասների միջև միջազգային կոնֆլիկտների հարթման և հետագա հանցագործությունների կանխման համար ոստիկանությունը 1300 անհատական զրույց է անցկացրել։ Քրիստինե Թրոյսյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր,